Ավարջանը Բաքվիչյան բացահայտի 7023 թվականի հատկապես հայ-ռուսական հարաբերությունները բավական դարված վիճակում են գտնվում։ Կխնդրեմ նշել հատկապես որ միջադեպից կամ հայտարարությունից հետո սկսվեց այդ դարվածությունը և այսօր ինչ ընթացքում է չէ հայ-ռուսական հարաբերությունները և արդյոք Ռուսաստանի հաշվությունը մեզ համար կարող է մնալ ռազմավարական հրաշալից։ Բարդ և անշնորհակալ աշխատանք կլինի փորձել կռահել, թե կոնկրետ որ հայտարարությունից կամ իրադարձությունից հետո է դա տեղի ունեցել։ Եվ ես չէի ֆիքսվի բացառապես հայ-ռուսական հարաբերությունների վրա։ Իհարկե Ռուսաստանը շարունակում է լինել Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակից։ Որպես քաղաքացի գոհ եմ արդյոք ես մեր ռազմավարական դաշնակցի այս կամ այն գործողությունից կամ հայտարարությունից։ Իհարկե ոչ։ Բայց ես նաև գիտեմ, որ ես ընտրությունների չեմ մասնակցում Ռուսաստանում, չեմ մասնակցում համաեվրոպական ընտրություններին, չեմ մասնակցում ԱՄՆ նախագահի ընտրություններին ու այսպես շարունակ։ Միակ կառույցը, որը իմ առջև պատասխանատու է, դա Հայաստանի կառավարությունը։ Ու այստեղ ես լիքը հարցերում։ Եթե Հայաստանի կառավարությունը իր բոլոր պարտավորությունները կատարած լիներ, եթե Ադրբեջանի համար հող նախապատրաստած չլիներ Պրահայի հայտարարությամբ, հայտարարած չներ, որ Արցախը Ադրբեջանի մասը, պատմությունը գուցե այլ է լիներ։ Բայց եկեք չֆիքսվենք բացառապես հայ-ռուսական հարաբերությունների վրա։ Եկեք խոսենք հարևանների հետ հարաբերություններից, մեր հարևան և բարեկամ Վրաստանի հետ հարաբերությունները, մեր բարեկամ և հարևան Իրանի հետ հարաբերությունները։ Հիշեցնեմ, 44-օրյա պատերազմի ընթացքում 10-ից ավել Հայաստանի համար Վրաստանի և Իրանի օթային տարածքը փակ էր։ Այսինքն Հայաստանը գտնվում էր տոտալ շրջափակման մեջ, պատերազմական իրադրության մեջ։ Էսա իր ոնց էր ասում, ռեգիոնալացումը։ Թո էլ տենց ռեգիոնալացումներ չանի, որովհետև իր ռեգիոնալացումների արդյունքում Հայաստանը տոտալ շրջափակման մեջ է հայտնվում։ Նույնը կարող ենք խոսել արևմուտքի հետ հարաբերությունների հետ կապված։ Ես ձեզ կարող եմ խորհուրդ տալ հուշել, բացել նայել եվրոպական պաշտոնյաների հայտարարությունները, օրինակ վիզաների ազատականացման հետ կապված, 18 թվականին մինչև Փաշինյանի իշխանության գալը, և հիմա, որոշ դեպքերում նույնիսկ բառամթերքն է նույնը։ Բա որ այդքան ընդունելի և ոտնկայս ծափահարվող տղա ես, բա ինչի այդ հարցը առաջ չի գնում։ Բա ինչի էր օրինակ ՍԵՊԱ-ի ռատիֆիկացիայի, այսինքն ԵՄ անդամ երկրների խորհրդարաններում դրա վավերացման գործընթացը այդքան դանդաղել։ Նույնիսկ քո կողմից այդքան սիրված, ավելի ճիշտ դու ես իրական, ու չգիտեմ ձեր հարաբերությունները ոնց են, բայց Սվիտալսկի Փաշինյան զույգի պարագայում, նույնիսկ Սվիտալսկին էր շատ նեղսրտում և ջղայնանում, դեսպան Սվիտալսկիի մասին եք խոսքը գնում, որ նոր եկած իշխանությունները այսպես կոչված տապալում են ՍԵՊԱ-ի վավերացման գործընթացը, ուղղակի տապալում են, չեմ հիշում իր գրքում էր դա գրված, թե իր հարցազրույցներից մեկ, ու այսպես ես կարող եմ հատարհատ ամեն երկրի մասին խոսել, այնպես որ իհարկե մեր դաշնակցի հետ հարաբերությունները էական են, բայց ես պատկերն է բոլոր կետերում ու ես կդժվարանամ ասել, թե կոնկրետ որ մի ապուշությունից հետո է այդ գործընթացը սկսել։ Եթե Վահին հիմա խոսք չտանք, ձեռքից չենք բրցնի, ասա, խնդրեմ պարոն Մակարը։ Մաս անգիվերսի մի տարի երբ մեր նախադարան ու նախադարան էր կեջով, ակի իշտեսնեմ, որ այստեղ երբորդ սեպտեմբերի 16-20-ին Արցախը վերջնականապես հանձնվեց, այնտեղ այդ կոմիտեն, որ ձևավորվել են լուքերի մեջ մեկ, դուք կամ Իշխան Սավանթելյանը մոտ ծորավել շատ, ինքը երկարել է հայտարարել, որ մենք իշխան համուսնարության գործընթաց են նախադարներում, բայց նախադարներ ծիկ ծավակի ձեր խոսում ասացիք ծախու լրագրող Նիկոլ Փաշինյանը, ուզում եմ էլ հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանը լրագրող էր ձեր իշխանության օրոք, ու ուզում եմ արդեն ում էր ծախված, ըստ որոշ նաև չէ ճշտրացրեցին, հետ ձեզ ծախված էր կամ ձեր իշխանց
Գնանք կետարկետ, պարոն Մակարյան։ Գնանք կետարկետ, առաջինը։ Ես ասացի, թե մենք ոնց ենք պատկերացնում մեխանիզմ։ Գիտեք, որն է հանրապետականի առանձնահատկությունը։ Մենք ուժեղ տղա երևալու խնդիր չունենք, որովհետև ի բնե ուժեղ ենք։ Իհարկե շատ հեշտ կլիներ հավաքել այդ ստորագրությունները, տանել այդ թուղթը ազգային ժողով ու ասել, մենք մեր անելիքը արեցինք, բայց մեր անելիքը ազգային ուժերի անելիքը դա չի։ Մեր անելիքն է այդ գործընթացը անել այն ժամանակ, երբ գոնե բարձր կլինի հավանականությունը դրա հաջողության հասնելու։ Երբ կլինի դա, հույս ունեմ վաղը։ Բայց բոլորս ենք հասկանում, որ առանց քաղաքացիների լայն աջակցության դա անել հնարավոր չի։ Եվ կանխազգալով հարցը, չէ՞ չեմ մեղադրում քաղաքացիների։ Իհարկե, միևնույն պարագայում մենք պիտի ֆիքսենք, որ ընդդիմության պարտքն է կարողանալ ապահովել հանրային կոնսոլիդացիա, այնպես որ այստեղ որևէ մեկը ժողովրդի գրպանը ոչինչ չի գցում։ Հաջորդը վերաբերվում էր, իսկում էր ծախվում Փաշինյանը, ով փողը տա։ Ինչպես և ցանկացած հնագույն մասնագիտության ներկայացուցիչ, առաջարկ, պահանջարկ, կանոնը գործում է։ Ով էր փողը տալիս, կան մարդիկ, որոնք հրապարակել են դա։ Հուսամ կլինեն մարդիկ, որոնք նույնպես դա կանեն։ Անձամբ ես երբևէ մի դրամ իրան տված չկամ, այն պարզ պատճառով, որ այդ ժամանակ սովորում էի դպրոցում։ Իսկ ինչ վերաբերվում է, ես արդեն պատասխանում եմ, պարոն Մակարյան։ Իսկ ինչ վերաբերվում է թղթին, գիտեք, ես այդ հրամանագրի վերաբերյալ խոսելիս դեռևս ասացի, որ այդ հրամանագիրը որևէ իրավական ուժ չունի։ Ես եթե թույլ տաք, ասեցի իմ կարծիքը, իմ համեստ գիտելիքների վրա հիմնված միջազգային իրավունքի և միջազգային հարաբերությունների։ Եթե կլինեն փորձագետներ, որոնք կարողանան մանրամասն ապացուցել, որ իրականում Արցախը հանձնված է թղթով, ապա իրանց սպասում է Free News-ը, առաջին AM-ը, էլ ինչ ունեն իրանք, Civic-ը եւ այլ նմանօրինակ դրսևորումները։ Այնպես որ ես այդ թղթին այդքան կարևորություն չեմ տալիս, պարոն Մակարյան, բայց այնուամենայնիվ համարում եմ, որ նաեւ այդ առումով պետք է լինեն այս կամ այն հայտարարությունները, հա, եթե երկու խոսքով։ Այդ թուղթը իմ համար որևէ արժեք, որևէ ուժ չունի։ Չեմ մանրամասնելու, ես միշտ ասում եմ, այնքան ինչքան ուզում եմ ասել։ Առաջին հարց բոլորը տվել են, հա, չէ, իհարկե, խնդրեմ։ Դուք շարունակում եք տալ այն հարցերը, որոնք ԿՊԵ-ականները տվել են իրար երեք։ Իսկ ինչու Փաշինյանը գնաց։ Այդ իրամ պիտի հարցնեք։ Գուցե, չգիտեմ, անդիմադրելի ցանկություն է առաջանում մեջ բերել թքածը լիզելու հետ կապված ասացվածքը, բայց ես դա չեմ անի։ Որովհետև ինքը թյուր կարծիք ունի, որ իրա պերֆորմանսներով, չարչիությամբ, բողոքելով այնտեղ այնտեղ տարբեր մայրաքաղաքներից, հնարավորություն կունենա արտաքին քաղաքականություն վարել, որը ունի մեկ նպատակ։ Հայ միջանց կարողանամ մի նախադասության պատասխան, գիտեք ինչի գնաց, և առհասարակ որևէ երկիր, գիտեք ինչի համար գնում, սեփական իշխանությունը պահպանելու։ Ոչ մեկին չթվա, որ ինքը այնտեղ գնացել էր արցախահայության խնդիրների մասին խոսելու, արցախահայության վերադարձի երաշխիքներ ստանալու, Արցախի հետագայում ինքնորոշման մասին բանակցելու, Հայաստանի անվտանգության մասին բանակցելու, չէ, իրա
իշխանության պահպանման համար ինքը գնում է եւ Մոսկվա, եւ Բրյուսել, եւ Վաշինգտոն, եւ եթե կանչեն, Սիկտիվկարը կգնա։ Խնդրեմ, երկրորդ կրուգով գնանք։ Ես ասեցի ըստ մամուլի։ Դրան իհարկե եթե ուտ վեք չանրադառնամ, բայց դելիմիտացիան եւ դեմարկացիան դա երկար, շատ երկար process է։ Որոշ դեպքում տասնամյակներ տևող։ Օրինակ Վրաստանի հետ մենք հիմա չենք ճունենք այդ գործընթացի ավարտուն տեսք։ Սկզբունքների վերաբերյալ։ Տեսեք, օրինակ հիմա գործում է հանձնաժողով այդ հարցի շուրջ, ինչ որ հանդիպումներ են տեղի ունենում, բայց ես ինձ լավ չեմ հասկանում, ինչպես կարող է տեղի ունենալ դեմարկացիա, դելիմիտացիա, երբ որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում ադրբեջանցի զինյալներ են։ Գիտեք որն է ադրբեջանի պատասխանը դրան։ Դե սկսենք դեմարկացիայի, դելիմիտացիայի գործընթացը, եթե պարզվի, որ դա Հայաստան է, Ջերմուկից 1 կիլոմետր ենքում, այսինքն դի պարզենք դա Հայաստան է, թե չէ։ Հա, իհարկե մենք կգնանք։ Լուրջ եք ասում։ Այսինքն այդպես է հիմա բանակցությունը գնում։ Դա իրականությունն է, այստեղ դիմադիրը, դիմադիրը կապ չունի։ Այնպես որ այդ գործընթացը ի բնե սխալ է ընդհանրում։ Ես իհարկե կարող եմ հղում կատարել, օրինակ ԵԱՀԿ-ի դեմարկացիա եւ դելիմիտացիայի մասին հրատարակված ձեռնարկին, որտեղ միլիոն անգամ նշվում է ուժի կիրառման բացառում, ուժի սպառնալիքի բացառում, այսինքն այս գործընթացը դիտարկել որպես դեմարկացիա, դելիմիտացիա անհնար է, այնտեղ զորքը կանգնած ադրբեջանական Հայաստանի տարածքում, ի՞նչ դեմարկացիա, դելիմիտացիա։ Եթե դա դուրս բերվի այսպես կոչված խաղաղության պայմանագրից, իսկ իրականում կապիտուլյացիա 2.0-ից, ապա դա լրիվ փուչ փաստաթուղթ է դառնում, ինչպես ես արդեն ասեցի։ Եթե չլինեն միջազգային երաշխիքներ դրա, ապա այդ փաստաթուղթը ուղղակի չի կարող իրագործվել։ Եվ իմ համար անհասկանալի է, ինչպես է ստացվում, որ Եվրոպայի մի հատվածում արդեն մի քանի տարի շարունակ աշխարհի բոլոր առաջնորդները խոսում են պարտադրված խաղաղության, եթե ավելի հարմար կլինի, կարող եք անգլերեն տերմինով նայել, տեսնել, թե ինչքան ելույթներ կա դրա հետ կապված, imposed peace։ Խոսում են պարտադրված խաղաղության անհնարինության մասին, իսկ օրինակ Հայաստանի ու Արցախի պարագայում պարտադրված խաղաղությունը ընդունելի է։ Այս է իմ վերաբերմունքը այդ փաստաթղթին, իսկ դեմարկացիայի, դելիմիտացիայի գործընթացի գնահատականը կարծում եմ տվեցի։